Մտնին մեր միջից 10 մեգը եւ իրան կախտեն սահ քաղաքը ախտեգում ենք մեր բռնած ճամփից հետ չենք դառնա մենք գյումրեցի ենք ուրիշ ծև չենք կռնա մենք բարձունքների շատ հաջող ենք հասել հասել ենք բայց ինչ մեկին չենք վնասել որտեղ մեր օգին մեծ է սիրտը լենու փոլ մենք սաղը սիրենք իսկական ֆուտբոլ ու չնայած մեր դեմ խացել են ոչ միշտ ցեմենտներն ազդի ստուդիաները չի մենք չենք մախեցել ձևերից այդ քյասի մեզնից լավ չի դեք ինչ ասել է հասի ու ամի մեր դեմ ինչ ուժերել Ելնին սաղիս համար մեկ է տով գուզենեք Մենք միշտ էլ ուժեղ ենք եղել բոլորից շիրակ Ամենից սկսվի գնորից Շիրակ, շիրակ, շիրակ Մենք ունինք կնտանուր զարգերակ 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 Մեր զարգերակը նույնն է մեր պատմությունը թույն է Մեր կյանքն է ստադիոնը մեր տունն է ու թող Նեղորեր ենք տեսել մեզնից լաց ու փոց ինչ մարդ չի լսել Հա մենք գոռոզ ենք թող սաղ իմանան Իրեք անգամ չեմպիոն անկապ չեն դառնա Որտև մենք անցել ենք շատ երկար ճամպա Առաջին լիգայից մինչև Եվրոպա Մենք սաղին էլ հիշենք անկախ են բանից Թե ով ոչ թվին է գնացել ըստի Իրանց անուններն են Ժակ Սուպրիկյան Ֆուրման ու Ալյոշա Աբրահամյան Լևոնի Շտոյան Դինամո Սպանող Արտուր Պետրոսյան Լավագույն Արձակվող Հարութն էլ կրնար գոլխը բեր կենտրոնից Շիրակ ամենի սկսվի գնորից Շիրակ, շիրակ, շիրակ Կերտանք մենք գիտենք որ դաշտի մեջ կռիվ պդի տանք Որտև հեշտ հաղթանակ չկա Այը դուր մեր անցած ուղին է վգա Մենք չենք վախենա կարկուտից ու ցնից Ու ոչ էլ ոչ ադեկվատ մրցավարից Մենք միասնական ենք դաշտի մեջ ու դուս Եթե դու մեր հետ չես վեր ենք ու սուս 90 րոպե կամ էլ ժամ ու կես 90 րոպե երկու խաղակես 90 րոպե պայքարի համար Մենք կռնանք են էլ շատ բաներ անհնար Մենք շատ ենք ու էլի պդի շատ ընանք Կազողներին արդեն մանկուկան Հիմա ձեք հեշ չեք մրզնի մեր ձերկից շիրակ Ամենի սկսվի գնորից Շիրակ, շիրակ, շիրակ Ամեն ինչ սկսվի գնորից Ամեն ինչ շատ լավ պդի եղնի Որտև մենք ուժեղ ենք Մենք շատ ենք Շիրակ Ամեն ինչ սկսվի գնորից